Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ձեր հարազատն է, ձեր որդին է, ով էր գերեվարված։ Իմ կնոջս աղբոր տղեն է, ավակյան հայրաճան է։ Շատ ուրախ ենք, որ բոլորը յետքու կան, հետենեգե, ասվաստապ ընդեղ ինչ որ մարդիկ մնացել են, թող բոլորն է հետ կան Հայաստան մեր։ Շատ ուրախ ենք, որ բոլորը ասենք դիմեցին, թե մեր վարչապետը, թե ընդդիմությունը, թե բոլորը համաձայնվան մեր երեխերին հետ բերեցին։ Ինչքան ուրախ ենք, շատ մեծ զգացողություն, շատ լավ բան է, թող բոլորը հետ կան իրանց ընտանիքներին, տեսնիկը հոգր երեխ հետ կան, ծանոները տանջվեին, լավ չոր եկան, շատ լավ է, շատ ուրախ ենք։ Այս ընթացքում հնարավոր եղել է նրանց հետ, նրա հետ կապի մեջ լինել, իմանալ ինչպես է առողջությունը։ Դե գիտեք ինչ, ասենք Կարմիր խաչը բանկեն էր, կոկներս ենք խոսայինք, եղել որ զանգենք տվեղ, խոսացել ենք, ասենք երեխեքը լավն են սել, վատը չեն սել, չեն կարող սել, ինչպես, բայց կուկանք իմանանք էլի։ Կարծիքով ինչու չեն վերադարձնում Արցախի իշխանության ներկայացուցիչների նախին եւ ներկա։ Իրանց է վերադարձան, ինչի՞ չենո չեն վերադարձան։ Ես Ավակյան Հարաճի Հոշկուրի մարդն եմ։ Որտեղից եք? Շիրակի որտեղից եք? Գյուղ, ես Գյուղի չեմ, ես Գյումրուց եմ։ Ինչպես էր գերի ընկել ձեր հարազատ։ Խցաբերդի գերի։ Հա, խցաբերդի գերի։ Ադրբեջանական ԶԼՄ-ները տեսանյութեր էին տարածել, տեսել եք այնտեղ ձեր հարազատը կար, երևում էր կադրերում։ Հենց սկզբից տարածել են, երևացել է, մենք պեսի գիտեց է։ Չէ, եսօր չենք տեսել, եսօր չենք բաները նաև։ Իրականում հենց իմացել ենք, որ երեխեքին ազատ են արձակել, տեղել են, շատ ուրախացել է, երեկ եկել ենք Երևան։ Կառավարությունից են ասել, որ այստեղ են բերել։ Դե հա, կառավարությունից են ասել, որ իմացել ենք։ Ժամ չեն ասել։ Բայց շատ հաջելի, շատ ուրախ ենք, շատ, սաղից է շատ շնորհակալ ենք, որ թե կառավարությունից, թե ընդդիմությունից, բոլորից, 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 շատ շնորհակալ ենք, որ երեխեքին հետ բերեցին, շատ հաջելի էր։